Քարավան միջոցառումների ծրագրի շրջանակներում երիտասարդությունը ուժ է հասարակական կազմակերպության հետ, մեր հասարակական կազմակերպությունը MITK-ն ունեցավ համագործակցություն, որը աննախադեպ էր Armavir համայնքի համար, մեր կազմակերպության համար եւս, մենք ունեցանք շփումներ միջազգային տարբեր էքսպերտների հետ, նաեւ տեղական էքսպերտների, ու մենք ունեցանք փորձի փոխանակում, նաեւ հասկացանք, թե ինչ ուղղություններ կան, որոնք այժմ շատ են կարևորվում, ու բացի դրանից նաև մեր շահառուները ու գործընկեր այլ կազմակերպությունների շահառուները հնարավորություն ունեցան շփվելու, տեղեկանալու և իհարկե նոր հմտություններ ձեռք բերելու։ Այս մասով շատ բարձր են գնահատում ու նաև շատ արդյունավետ ենք համարում եղած համագործակցությունը, և կարծում ենք, որ շարունակականության դեպքում այն իր առավել բարձր արդյունքների կբերի և իր կարևոր պտուղները կտա։